վաղուց համաձայնել են անգամ կեղծված քարտեզների, որը մեզ որևէ կերպ որքան է պահանջում ենք, նրանք մեջտեղ չեն բերում, անունը տալիս են ինչ որ քարտեզների 75-76 թվականների, բայց մենք շատ լավ հասկանում ենք, ընդ որում զարմանալիորեն այդ քարտեզները իրենց փոխանցվել է ամերիկա-բրիտանական կողմից։ Իսկ մենք շատ լավ գիտենք ինչպես կարող են քարտեզները կեղծվել։ Այսինքն քարտեզների տնօրինությունն ունեցող բնօրինակները տնօրինող պետությունից քարտեզները չեն պահանջվել, այդ քարտեզները չեն հրապարակվել որպես բնօրինակներ, որպեսզի մեր հանրությունը տեսնի ինչի հիման վրա են, եւ առավել եւս այդ թվականներին իրավականորեն հաստատված եւ հիմնավորված քարտեզներ գոյություն չեն ունեցել։ Մենք ունեցել ենք 1-26-28 թվականների քարտեզներ, որոնք իրավականորեն հաստատված են եղել, խոսքս Հայաստան-Ադրբեջան, եւ ունեցել ենք 88 թվականին հաստատված քարտեզ, հաստատված նաեւ իր արձանագրությունները, որը հստակ նշել է, որ տարածքում է պատկանում։ Իսկ դրանցից որևէ մեկի մեջ ոչ Տիգրանաշենը, ոչ մնացած տարածքները անկլավ չէին կարող համարվել։